Բարև ձեզ ժողովուրդ ջան, ուզում եմ հետաքրքիր պատմություն պատմեմ, ուրեմն այս ինչ կատարել է, երկու ամսով մեջ է կատարել, այս մեր տան մոտ, մեր շունի կար, ինքը անդատ գալիս էր, հեսա, այս շունիքն է, դե թափարող շուն է, անդատ գալիս էր, դե բնականաբար կերակրում էինք, Ենց ագին եկավ մի ամիսվա չապ եկավ գնաց, տեղա արեց, հետը բերեց երկրորդ շանը բերեց իրան կիրուն, ես մեկ, ես են առաջի շունը, որձ է, ես են էքնը, բերեց իրան կիրուն, երկրսում սկսեցին գալ գնալ, կերակրամանները մի խոսքով, իրանք սկսեցին երկուսով գալ գնալ, հետո ինչ ու ժամանակ անցավ, երորդին բերեցին, հեսա երորդը, երորդ շուրեքին բերեցին, ուրեմն, ես էլ իրաս ձակուքն էր, ամենայն ավանականությամբ, մենք մոտավորապես հասկացանք, որ իրաս և երեք արդեն, ու մի հոր էլ ես մեր շունիքը, աները տենց դրել էինք, քանի որ ընտանիք էր, անը դրել էինք շունիք պապա, շունիք մամա ու շունիք ձակուկ, մի հոր զգացինք, որ ես շունիք մաման նորից հղիա, այսիքն փորիքը մեծացել մի որ արդեն դե փոքր, ոնց որ փորը փոքր էր, հասկացանք, որ ծնդաբերել է, բայց ձակուքներին ինչոր մի այլ տեղ են պահել, որտեր իրանք անդհատ գնում են, գալիս են անդհատ չի որ ստեղ են լինում, դե սպասեցինք, բերել է, դրել է դրանդ եմը, ու այսպես ասաց հանձնել է մեզ, հիմա հեսա ձակերի ծուստը, ուր են մեր ձակիրը, հեսեն ես համովիքները հեսեն, հրտեսեք իշլար, հրաշք, ուրեմն համով ես, համուվ, ուրեմն ես իրեքն են չորդ ուրա, հել տեսնեմ չորդ ուրա, չորդը, հեսա պարկերը նոր են հացքեր է, ինձ որ չում են չորստեղ պարկացը, համուվ շում, ես իրանց բունիքն ասեն սիրուն սարքերինք, ես ձակերին բերեց, ես շունիք մաման, բերեց թողեց աշխուրա փողոցը հանկարդ մեկինայի տակ չենք կնեն, հիմա մամային էլ ենք, ուզում ենք ներս բերենք, որ ինքը եստեղ կերակրի եվալին, ոչ մի ձև ներս չմտավ, մոտիկ չեկավ ձակերին, իսկն պաստացի բերեց, ուակի հանձնեց, մեզ չորսին էլ, ուրեմ չիչվա թապություն ենք արել, և սպասում ենք հեսա մի հինգորից պետքա պատվաստենք իրենց, ու բնականաբար կուզնենք, որ բարի մարդիկ լինեն, գտնվեն, որոնք որդեգրեն ես համովիքներին, որովհետև մենք ուղակի հոգ կտանեն ես շունիքների մասին իրենց որդեգրեն, մենք ամեն ինչ կանենք, պատվաստենք, կկազմակերպենք, այս կանը, հեսա, հենա շունիք մաման, ուրա, գնացին, տեսեքը, հանձնել ամեզ, մեկ արդեն գնացին, իրանք իրոր ժամերի գալիս են, ուտում են իրանց հացը, կերակրում ենք իրանց, ու գրում են իրանց գործերով, մի խոսքով համաշան հանձնել ամեզ, իրա փոքրիքնեին, ասմա ոնց ուզում եք նայք, մի խոսքով չորս էր է խաղունենք, հիմա արդեն ութ դարան էլի, ընդհան,
Ընդհանուր արդեն դարան 8։ Ես են։ Դե ասեք, պակա, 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 բոլորին ասեք, այսպես պակա, պակա, պակա։ Գնացինք։